Oliver Stone-ը Ռուսաստանի նախագահի հետ հանդիպել է ավելի քան 10 անգամ 2015-17 թվականներին։ Կրեմլում Օթանավում մեքենայի ղեկին ու հոկեյի սառցադաշտում հարցազրույցների ընդհանուր տևողությունը կազմել է 20 ժամ, որից ստացվել է 4 ժամանոց վավերագրական ֆիլմ։ Դուք կարծում եք, որ մեր նպատակը որևէ մեկին որևէ բան ապացուցելն է։ Մեր նպատակը մեր երկիրն ամրացնելն է։ Ամերիկյան պետական համակարգին բազմիցս ձեռնոց նետած Օսկարակիր ռեժիսորի նպատակը Պուտինի խոսքն ամերիկացիներին հասցնելն էր։ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը միմյանց չեն հասկանում։ Շատ ամերիկացիներ կարծիք են կազմում քարոշության հիման վրա։ Սրանով ամերիկացիները կարող են տեսնել, թե ինչ է ասում հակառակ կողմը։ Ռեժիսորին քննադատել են շատ ու շատ խիստ։ Արևմուտքում նրան մեղադրել են ռուսամետ լինելու, Պուտինի հմայքին չդիմանալու, ամերիկացիներին ռուսական քարոշչություն մատուցելու համար։ Օլիվեր Սթոունը դրանց հետ համաձայն չէ։ Պնդում է, որ բազմաթիվ խնդիրներ հնարավոր է եւ պետք է լուծել Ռուսաստանի օգնությամբ։ Դրա համար պետք է հասկանալ, թե ով է Պուտինը։ Hello, Mr. Stone. Ամերիկացի ոչ մի լրագրող երբևէ այդքան երկար չի շփվել Պուտինի հետ։ Բավարարական 4 մասանոց ֆիլմը հեռարձակվել է Showtime հեռուստաալիքով հարուցելով մեծ սկանդալ, բայց դրանից հետո սկանդալն ավելի է մեծացել, երբ հրատարակվել է գիրքը ամբողջական հարցազրույցով եւ ֆիլմից դուրս մնացած հատվածներով։ Այս գիրքը ցանոթացնում է Վլադիմիր Պուտինի հետ, ցույց է տալիս նրա ապրումները, ամբողջ աշխարհի վրա ազդող որոշումների կայացման մեխանիզմն ու դրա հիմքում դրված Պուտինի աշխարհայացքի արմատները։